Բարի երեկո, կամ մոտեցում, երբ չես կարողանում ինքդ ինչ-որ լավ բան անել, ասենք լավ մեքենա ստեղծել, լավ հեռախոս, լավ նկար եւ այլն, ապա փորձում ես կրկնօրինակել ուրիշի ստեղծած լավը, փոքր տարբերություններով իհարկե, բայց ընդհանուր առմամբ ստանում ես լավին նմանվող ինչ-որ մի բան, իսկ երբ այն նման է լավին, ապա շանսերը, որ այն ավելի քիչ իհարկե, բայց կվաճառվի, շատ ավելի մեծանում են։ Կար ժամանակ, երբ ադրբեջանական պետական քարոշամեքենան գլուխ չէր հանում, թե ինչպես արձագանքել ֆորս մաժորային իրադրություններում։ Ասենք եթե իրենք փորձել են դիվերսիա կազմակերպել, բայց հայերը համահանել են ու շահիդների պուրակի համար հերթական կլիենտներ ապահովել։ Ինչպես պաշտոնապես հայտարարել այդ մասին։ Իրականում սա խնդիր է, քանի որ հոչ են կարող ասել, որ օրինակ, երբ հատուկ պատրաստություն տեսած վախենալու դեմքերով զինվորականների մի մեծ խմբով հարձակվել են մեր դիրքերի վրա, ընդամենը մեկ հասարակ տղա Արմեն Հովանիսյան անունով տևական ժամանակ կռիվ է տվել նրանց հետ պարկացրել գետին, մինչև մեր մնացած տղերքը միացել են։ Ինչպես ասեմ, որ երբ ամենավերջին վախկոտի պես հետևից խոցում են ոչ մի ագրեսիվ բան չանող հայկական ուղղաթիռը, մի քանի հարյուր էլի հատուկ պատրաստություն տեսած, հատուկ տեխնիկական սարքերով զինված զինվորական են կանչում ուղղաթիռի խոցման վայրը աչքները 4 առած պաշտպանելու համար, բայց ընդամենը 4 հայ տղա հանգիստ մտնում են այդ տարածք, սատկացնում աչքները 4 առածներից մի քանիսին, տարհանում մեր հերոս տղերքի մարմիններն ու անվնաս հեռանում։ Եթե ասեն այդ ամենի մասին, ապա ցանկացած մեկը կարող է միանգամայն տեղին հարստալ. «Տղերք, իսկ դուք կռվել գիտեք ընդհանրապես»։ Եվ ահա կարիքի առաջանում գեղեցիկ սուտ հորինել, այնպիսի մի սուտ, որը համ շատ աչքին կնող չլինի, համ էլ ձեր կետ տպավորություն ստեղծի, թե Ադրբեջանը բանակ ունի Էլդոսոս։ Բայց գեղեցիկ սուտ հորինելն իրականում հեշտ զբաղմունք չէ, ու քանի որ կրեատիվից Բաքվում ակնհայտորեն թույլ են, գնացել են ուրիշից թխելու ճանապարհով։ Կա ինչ է ժամանակին Ադիդաս մարզակոշիկներ, նայում ես, Ադիդասին նման են, անունն էլ ոնց որ թե շատ մոտ է։ Ճիշտ է, կեղծը իրականը չէ, բայց դե շփոթության աստիճան նման է, շատերը կարող են եւ խապվել։ Եվ ահա, ադրբեջանցները ոչ մի կերպ չկարողանալով գործը գլուխ բերել, վերցնում ու որպես իրենց տեղեկատվություն գրեթե նույնությամբ տալիս են մեր հայկական հաղորդագրությունները, գրեթե նույն ձևակերպումներով, նույն կառուցվածքով, նույն շեշտադրումներով։ Ուղղակի հայկական ու ադրբեջանական բարերը փոխում են տեղերով ու ստացվում է, որ ադրբեջանական կողմն օրինակ կանխել է հայկական զինուժի դիվերսիոն ներթափանցման հերթական փորձը, հայերը կորուստներ են կրել ու հետ շփրտվել։ Կամ հայկական զինուժը շարունակել է խախտել հրադադար, ասենք 2000 կրակոց արձակելով ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ու որ իրենց ադրբեջանական կողմի պատասխան կրակոցից հետո հայերը լռել են։ Կոպի-պաստարած տեքստեր գրեթե 100%-անոց ճշտությամբ։ Բայց հարևան գրագողերը միայն հաղորդագրություններով չեն բավարարվում։ Նույնիսկ իրենց բանակի հրամանատարն է ակտիվորեն ուսումնասիրում մեր Սեյրան Օհանյանի տեքստերն ու դրանք ադապտացնում իրենց այսպես ասած տեղանքին։ Մասնավորապես Ադրբեջանում այս օրերին հուշկու զորավարժություններ են անցկացվում, որոնց ընթացքին ակտիվորեն հետևում է իրենց պաշտպանության նախարար Հասանովը։ Հետո երբ ադրբեջանցի զինվորները կռիվ-կռիվ խաղալը վերջացնում են, դուրս է գալիս նրանց առաջ ու ելույթ ունենում։ Ժողովուրդ կեսար, կեսար ժողովուրդ։ Ժողովուրդ։ Բար կեսարին։ Իմ ժողովուրդ։ Ինչքան տղաներ կան իմ ժողովրդին մեջ։ Բարեց ես տղաներ, մի խոսքո։ Նախարար Հասանովը տղաների առաջ ունեցած ելույթում մասնավորապես ասել է, թե սուտ են լուրերը, որ վերջին շրջանում ադրբեջանցները մեծ կորուստներ են կրել, հակառակը այդ հայերն են մեծ կորուստներ կրել, և ավելացրել է, որի տարբերություն հայերի, իրենք իրենց կորուստների մասին տեղեկատվությունը չեն թաքցնում, տեղը տեղին ամեն ինչ ասում են։ Իհարկե մամայի արևով չի երթվել, բայց դե նախարարը տղաներն էլ խելոք լսել են։ Ամեն ինչ լավ կլիներ, եթե Ադրբեջանի բեղավոր գերագույն գլխավորի նախորդ տարվա հրամանը չլիներ սահմանից եկող տեղեկությունները խիստ վերահսկելու ու գրաքննելու մասին, մասնավորապես զոհերի ու վիրավորների մասին, իսկ դա փաստաթուղթ է, որը հրապարակվել է, եւ այդ ֆոնին ցանկացած խոսակցություն կորուստների մասին անկեղծորեն հայտնելու վերաբերյալ տրիվիալ էշության է վերածվում։ Ի դեպ, այսօր ադրբեջանցի դիպուկահարը 85-ամյա հայ գյուղացու է վիրավորել։ Երբ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից ամեն ինչ անկեղծորեն ասող այդ գերատեսչությունից խնդրել են մեկնաբանել լուրը, այնտեղից ասել են՝ մենք կապ չունենք, երևի կենցաղային միջադեպ է։
Ասենք հայ պապիկը Բարսելոնայի երկրպագու է, տատիկը Ռեալի։ Հերթական անգամ տանը կռվել են այդ թեմայով, պապիկը գնացել է դաշտում գործ անելու, տատիկն էլ պահարանից անել է դիպուկահարի իրացանը ու կենցաղային հողի վրա պապիկին ապացուցել, ով է ուժեղ Բարսելոնան, թե Ռեալը։ Հետևությունը մեկն է. Շարից փորձանքից հեռու մնալու համար հայկական թիմերին երկրպագեք։ Առողջ եղեք։